когда любовь храня, друзей встречают с песнями цыганская семья. Нам в дружбе нет различия, живя семьей своей, мы свято чтим обычаи. Նշանակում է, որ Գյումրին հաղթել է, Գյումրեցին հաղթել է, կյանքը հաղթել է, աշխատանքը հաղթել է, Հայաստանը հաղթել է, հայ ժողովուրդը հաղթել է։ Սիրելի գյումրեցիներ, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ սա տոն է Հայաստանի բոլոր քաղաքների համար, բոլոր բնակավայրերի համար։ Ты позорные! А на черной скамье, на скамье подсудимых, его доченик Анина и какой-то жиган. Это было во вторник. Не хочу, волки! Абернерицето, Хаястана, Кисавер, Харчитаин, Герчкакан Миертирер, Гюмри Ехеле, Хаястани, Քաղաքային կյանքի ամենակարևոր կենտրոնը։ Պրեմիեր-մինիստր Շվեցիի прибыл сегодня в Вашингтон, а мои маленькие сестёнки полетели во Францию. Что он сказал? Проверьте текст. Какие сестёнки? Чего он городит? В Белом доме примаку Мостаку был оказан радушный приём, а я танцую ча-ча-ча, как девочка-целочка. Я любить... Делать ча-ча-ча. Мои извинения. Աղետի հետևանքները վերացված են, ամենևին, բայց երբ մենք ասում ենք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դու համար պետք է տեսնենք Գյումրի, իմանանք նրա ամեն պատը, ամեն տունը, ամեն պատը, ամեն շենքը, և ուրեմն շնորհավոր Գյումրի կոտոնը, և ուրեմն Գեցե ազատությունը, գեցե Գյումրին, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում են ազատ և երջանիկ Գյումրիում, ազատ և երջանիկ Հայաստանում։ Դուք